Խնդրում եմ, խնդրում եմ, հա, Աշոտ, Աշոտը, Աշոտը։ Ես ասում եմ, Բերանը չլսեմ եմ։ Գնա, հեռու գնա Աշոտ։ Ուրեմն լսեք։ Հիմա խնդրում եմ բոլորդ լսում եք հայր սուրբին, հա, հիմա հայր սուրբը կա։ Հիմա թույլ տվեք գոնե մոտենանք այնտեղ, աղոթք անենք, վերադառնանք։ Հատ լսեք։ Աղոթք անենք, վերադառնանք, բայց միասին ենք աղոթել, ես չեմ։ Որտե հայր սուրբ ջան։ Մի քիչ առաջանանք, գոնե վանքի մոտ հասնենք։ Վանքի մոտ գնանք, աղոթք անենք։ Ասում եմ ձեզ, ոչ մի բանով ես չեմ, միայն աղոթք ենք անում, կարող եք միանալ, միասին հայր մեր ասենք, եւ ես խոսք եմ տալիս, վերադառնում ենք։ Մինչև ուր եք Եվ դա ասում, սադրանք հայր չի, սուրբ ջան։ եթե Չէ, քիչ սադրանք առաջ, չի։ Ինչ ասում ենք, քիչ առաջ, բառացի պահում ենք։ նայեք, Մինչև Դավիթ ջան, ուր քիչ ենք առաջ առաջանում։ նայեք, դուք էլ էիք առաջարկում, չէ՞։ Քիչ առաջ Ես դուք էլ եք։ առաջարկում եմ գնանք մեր տուն։ Ինքն էլ էր Գնանք մեր տուն։ Այնտեղ էլ կգնանք, այնտեղ էլ կգնանք, այնտեղ էլ կգնանք։ Ես Քիչ առաջ դուք հիմա էիք էլ եմ հրավիրում, մեծ սիրով։ Չէ, տուն չէ։ Հաջորդ Դավիթ, փողոցը Դավիթ։ գնանք մեր տուն։ Դավիթ, Աղոթք անենք, եկեղեցու, վերադառնանք, եկեղեցու մեջ չենք մտնում, եկեղեցու վանքի տարածքը մտնենք։ Հայր սուրբը աղոթք անում ու դուրս ենք գալիս։ Տարածք չէ, էլի։ Խնդրանքս չէ, էլի։ Լավ, գոնե մոտենանք։ Կայնացեն հաստատ հարցազրույց տալու են, Հարցազրույց տալու են, լսեք, Ժուրնալիստները այստեղ էլ են։ Հայր սուրբը հարցազրույցի համար չի եկել։ Ես հարցազրույցի Հարցազրույց ցանկացած Սրբազան հայր սուրբ ջան։ մի քիչ գնանք դեպի վանք։ Այդքան մենք մի էլի Համաձայն չեք, սրբատեղի հայր ունենք, սուրբի- էլի սուրբ Հայր ունենք, սուրբի ասած էլի է, սուրբ, մեր Սերկևլա վանքն ա։ Ես այդ շատ լավ գիտեմ։ Գնանք այնտեղ աղոթք անենք, հետ գանք։ Ես դրա տեղը Գնանք գիտեմ։ այնտեղ աղոթք անենք, Ես այդ սրբարանի հայր տեղն էլ սուրբ ջան։ գիտեմ, կգնանք այնտեղ առանձին Սուրբ ա, կաղոթենք, բայց եկեղեցու ես բանի ուխտով, հիմա ուխտով ճանապարհին գալիս էինք, ասում էի, որ ուխտագնացություն է, տղաներ։ Մեզ Հայր համար սուրբ ջան, դեպի Սուրբ Կարապետ Հայր սուրբ ջան, ուխտագնացություն է։ անենց եմ ես չեմ ուզում քեզ խոչընդոտ ալնեմ։ Գնանք մեր մյուս Հայր սուրբի առաջարկը ընդունելի չի։ Գնանք Դավիթ։ Չէ, դու պետք է ասես այո կամ ոչ։ Դու ասես, Ես դու պետք է ասես։ Ես բանը չէ։ Այնտեղ էլ, բայց ես ուխտ եմ արել, որ այնտեղ գնամ։ Հայր սուրբ ջան, Իրապես ճանապարհին գալիս ենք, Իմ, չէ։ տղաները վկա են։ Գնանք մյուս սրբավայրը աղոթք անենք միասին։ Ինչի՞ այսօր չէ, ով կարա արգելել, դուք եք արգելել։ Մինչև այդ չենք Ասում եմ, վերևը եկեղեցի կա, գելեք բոլորս Այնտեղ միասին կգնա, այնտեղ էլ կգնա։ Հիմա գնանք։ Մինչև այդ Մենք ուզում ենք, Բայց որ արի, եկեք աղոթք անենք, կգնանք։ Մենք ձեզ հիմա խնդրում ենք, որ գնանք ընդ դուք։ Եկեք աղոթք անենք, գնանք։ Արգելում եք աղոթք։ Աղոթքն էլ եք արգելում, եղբայր։ Չենք արգելում։ Փառավորվեք Տեր հայր, Փառավոր մնաք։ որպեսզի դուք պահեք ձեր սուրբ պարտականությունը։ Մենք աստվածաշնչյան լեզվով ենք խոսում ձեզ հետ, կրկնում եմ, փառավոր լինեք։ Մեր գյուղի հյուսիսային մասում Սուրբ Աստվածածին խոնարհված եկեղեցի կա։ Եթե դուք այնտեղ թույլ կտաք, ես այդ եկեղեցին այնպես կներկայացնեմ, ինչպես դուք կարող եք ներկայացնել։ Ձեր գլխավորությամբ բարձրանում ենք այնտեղ, դուք ձեր աղոթքը, պատարագը կատարում եք, իմ պաշտելի օհանավանցիները խոնարհաբար կասեն. «Փառավորվեք Տեր հայր, որ մեր խնդրանքը կատարեցիք»։ Փառքը Աստծուն է, Մեզ էլ նախ ուրիշ և բան առաջ։ պետք չի։ Հայրիկ, ես Խնդրում եմ, էլ իմ ասելուց հետո շատ ղեկավարներ դեմ խոսել, որ ես պիտի խոսամ, ինձ պատասխանեն, դա ուրեմն խոսել է հենց է։ Ես ձեզ խնդրում եմ։ Շնորհակալ եմ, ես հարգում եմ։ Աշխարհիկ լեզվով ասեմ, ախպեր ջան, ինչպես մեր Շիրազն ասում, ախպեր ջան, Թույլ տվեք, գնանք ես էլ Սուրբ Աստվածածին եկեղեցին, Թույլ տվեք, ես էլ ես խոսեմ։ թե ամե Կլսեք։ ինձանից հետո ոչ մեկ չի կարող խոսել։ Դե Դա բացառված արդեն չեղավ, դա արդեն չեղավ։ Հանրապետության նախագահ, բայց լավ, լսում եմ, ասեք։ Հա, շնորհակալ եմ։ Հարգանք ձեզ։ Հարգում ենք ձեր ծերունազարդ տարիքը։ Խոնարհաբար շնորհակալություն։ Շատ, հա։ Բայց իմ խնդրանքս ընդամենը աղոթք անելն է այստեղ, հայրիկ։ Սուրբ Աստվածային Այնտեղ էլ եկեղեցին կգնանք, բայց եկեք այստեղ գոնե աղոթք անենք, գնանք։ Մի րոպե, հիմա հարցից հարց ալնում։ Աղոթքը քեզ խանգարում է, հայրիկ։ Աղոթքը խանգարում է։ Գիտեք, ծառան եք, չէ, ժողովրդի։ Ցավը տանը։ Ժողովրդի։ Ծառան եք, Ասում Հեռախոսների մեջ նայ։ Տեր հայր, մենք ժողովուրդ խնդրում են ձեզ, ասում են գնացեք, խնդրում ենք ձեզ։ Տեր հայր, Գնացեք։ Ասում եմ աղոթք անենք, գնանք։ Քիչ առաջ դուք եք առաջարկում։ Գնանք մեր Հիմա այստեղ աղոթք անենք, գնանք։ Հայր մերն ասենք, գնանք։ Հարց կա, անենք։ Սիրով, սիրով, անչափ շնորհակալություն։ Փառավորվեք։ Լավ, մի րոպե, ժողովուրդ ջան, ներողություն եմ խնդրում։ Եկես խոսենք, լսենք։ Խնդրեմ, մեր Տեր հայրը, սիրելի օհանավանցիներ եւ հարգարժան պատվարժան հյուրեր, մեր Տեր հայրը պահպանելով իր եկեղեցական պարտականությունը, ինքը իր խոնարհումի խոսքը կասի, մենք էլ մեր խոնարհումի շնորհակալությունը կասենք, փառավորվեք Տեր հայր։ Խնդրեմ, ասեք։